Ողջույն, հարգելի ընկերներ։ Հանդիսանալով շուրջ 122 օր ապօրինաբար անազատության մեջ պահվող Սամվել Կարապետյանի պաշտպանությունն իրականացնող փաստաբան, չեմ կարող չբարձրաձայնել 22 ժամ ընթացող դատական նիստի արդյունքում տեղի ունեցած արդարադատության բացակայության մասին, շուրջ 4 ամիս շարունակաբար իրականացվող ապօրինությունների և արդարադատության իսպառ բացակայության արդյունքում փաստաբանական թիմը չկարողացավ արդարացնել 2 օր անընդմեջ դատարանի բակում արդարադատությանը սպասող Սամվել Կարապետյանի հազարավոր աջակիցների հույսերն ու սպասումները։ Երբ մարդիկ գալիս են պաշտպանություն պահանջելու, բայց չեն տեսնում արդար դատաքննություն, մենք բոլորս կորցնում ենք հավատն օրենքի նկատմամբ։ Ուստի բոլորի համար, առանց բացառության, անկախ դիրքից և ազդեցությունից, արդարադատության և անաչառության պահանջով ես ևս 2025 թվականի հոկտեմբերի 18-ի ժամը 16:35-ին կլինեմ Ազատության հրապարակում։ Արդարադատությունն այլընտրանք չունի։